մշակութային միջոցառումներ ապակենտրոնացնել Երևանից եւ դրանցում ներառել մարզերը։ Սա է Հայաստանի մշակույթի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգառ ծրագրի հիմնական նպատակը։ Ծրագրի շրջանակներում վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի պարիպետական անսամբլը իր համերգային երթը սկսեց Վանաձորից, այն էլ կանանց միջազգային օրը։ Հատկանշական է, որ այսօր մարտի 8-ն է եւ մենք սիրով ուզում ենք շնորհավորենք Վանաձորցի կանանց մայրերին եւ քույրերին։ Համերգային ծրագիրը տևեց մոտ 2 ժամ, որի ընթացքում պարային համարներով հանդես եկան անսամբլի անդամները, որոնք Վանաձորցի հանդիսատեսին ներկայացան անսամբլի լավագույն կատարումներով, ինչպես նաեւ նոր բեմադրություններով։ Մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի պետական անսամբլը համերգներով հանդես կգա Հայաստանի մի շարք համայնքներում եւ Արցախում։ Լոռու մարզում անսամբլի երկրորդ համերգը կկայանա մայիսի 10-ին Սպիտակում։ Պաչեմադինյան, Մհեր Թադևոսյան, Մոդորակ։